Andranikas, մեկի հյուսերկուսի գիշեր զովել, մենք տեղյակ չենք, ամսի երեքին լուր ստացանք, որ հնարավորա, որ վիրավոր է, այդպիսի լուր է կա, վիրավոր է, որ տեղափոխում են Երևան հոսպիտալ, ու ես մինչև Երևան հասնելը, տնից որ դուրս եկանք, շատ արագ հասանք Երևան, մինչև հասնելը ես Աստծուն խնդրում էի, որ իմ տղայի կյանքը պահպանի մեր համար, ու նաև այդպիսի խոստում տվեցի, որ անպայման Աստված պահպանի բոլորին, մեր բոլոր այդ պահին կռվող տղերքին, նաև իմ բալին ամենավերջում խնդրեցի Տեր Աստծուց, որ օգնի, հասնի այդ երեխեքին, այդ վիճակից հանի, ու մատաղ խոստաց, ասի Տեր Աստված, մատաղ եմ անելու, ես երեխեքի համար, բոլորի համար, դու մենակ պահպանի, փրկի մեր երեխեքին. Այդ միտքը միանգամից եկավ, այդ պահին եկավ, հետո այս օրերի ընթացքում, այս երկու ամիսների ընթացքում միշտ այդ միտքը իմ հետ էր, անընդհատ գիշեր թե ցերեկ ինձ ոնց որ թե ուղեկցեր, ու նաև վերաստեսա, ճիշտն ասած վերաստեսա, ու հասկացա, որ անպայման ես պիտի օրակ իրագործեմ, այս մատաղը պետք է արվի երկու կարևոր նպատակի համար, առաջին, որ մեր բոլոր ընկած տղաներին, մեր բոլոր երեխեքին հոգու հանգստության, հոգու փրկության համար, որ իրենց հոգիները միշտ խաղաղ լինեն, որովհետև իրենք մեծ գործ, իրենք հայրենիքի համար են զոհվել, ու այս պահին էլ ես համոզված եմ, վերևից իրենք մեզ նայում են, իրենք մեզ ուղորդում են, որ մենք ճիշտ ապրենք և կյանքում իրենց թողած պատգամն ու ուղերձը կարողանանք կատարել, այն ինչի համար, որ իրենք իրենց կյանքը դրեցին, իրենց հոգու հանգստության և հոգու փրկության համար։ Եվ երկրորդ նպատակը իմ մեր զինվորների համար, այսօրվա զինվորների համար, այն տղաների համար, ովքեր այս պահին սահմանին են, ովքեր դիրքերում են, ես խնդրում եմ Տեր Աստծուց, որպես Անդրանիկի հայր, որպես որդին կորցրած ծնով, ես խնդրում եմ Տեր Աստծուց, որ այդ երեխեքին պին ձեռքով պահի, պահի պահպանի Աստված մեր զինվորներին, մեր բալեկին, ու որպես ծնող իմ միակ ցանկությունն է, որ մեր բոլոր զինվորները տուն դառնան, տուն դառնան, ոչ մի ծնողի աչք թող ճանապարհին չմնան, թող հետ դառնան բոլորը, իրենց ծնողների գիրկը, իրենց օջախները, ու ապրեն իրենց երիտասարդ կյանքը, իրագործեն իրենց երազանքները, նաև իրենց այն ընկերների, ովքեր այս պահին մեզ հետ չեն, իհարկե ֆիզիկապես մեր հետ չեն, հոգեպես մեր հետ են, ու համոզված եմ, որ իրենք այդ գործը սրբությամբ կշարունակեն։